Արգելի գործընկերներ, բարև ձեզ։ Պարոն Քերոբյան արդեն ներկայացրեց նախագիծը։ Հանձնաժողովը դրական եզրակացություն է տվել երկրորդ ընդրծմանը։ Կոչ եմ անում կողմ քվեարկել նախագծին և ես էլ մի քիչ օր կարգից ու մեր կանոնակարգից մի քիչ թույլ տամ շեղվեմ, բայց շատ երկար չէ։ Պարոն Ազերյան, ինչպես միշտ ձեր ասածների մեծագույն մասի հետ ես ինքս ու կարծում եմ մեր խմբակցության բոլոր անդամները համաձայն են, ուղղակի ինձ թվում է, որ լավ կլիներ, եթե ձեր պես մտածային ձեր խմբակցության անդամները, ու լավ կլիներ, որ ձեր թեզերը իրենց ականջներին, հոգիներին ու սրտներին հասու լիներ, որովհետև ես խիստ կասկածում եմ, որ այն նպատակները, որ դուք հետապնդում եք, դուք անձամբ դուք նույնն են, ինչ ձեր կողքը նստած գործընկերներին է։ Ես մի անգամ էլ եմ ասել, դա ոչ հրապարակային, բայց հիմա թույլ կտամ ինձ հրապարակային էլ ասել, ձեր բոլոր գործընկերների մեջ ամենաշատը դուք իրավունք ունեք մեզ քննադատել, անգամ մեզ համար անընդունելի տոներով, բայց ամենակառուցողական ու ադեկվատը դուք եք ձեզ պահում։ Ես հիմա համոզված եմ, հեսա երեք հարց հետո, երբ սկսենք Ռոմի հատուտը քննարկել, մարդիկ կգան ու մնացած ասելիքի այդ ժամանակ կասեն, մեր ասելիքն էլ կլսեն, բայց հիմա կարծում եմ, որ հասարակությունը դրանից էլ է հոգնել, որովհետև ամեն ինչ առանց մեր ասելու շատ լավ հասկանում ու գիտակցում են։ Մեզ բոլորիս համբերություն, մեր նպատակը այն էր, որ մենք ձեր ասածի նման խելքներս, գլուխներս հավաքենք, մեր մեջ քուղենք, առաջ գնանք, բայց ոնց որ որոշ մարդկանց նպատակները լրիվ ուրիշ են, բայց հույս ունենք, որ կհավաքենք այդ խելքը, մեր գլուխը։ Շնորհակալություն։